Մեկ զրոյեր եք ծարայության ավակ բժշկուհին հուզմունքը թակցնել չի կարողանում, ՊՊԾ-գնդի մոտ շտապոգնության հերթափող խմբին ինքն է ճանապարել, վիրավորներին բուժօգնություն ցուցաբերելու նպատակով մեկնած մասնագիտական բրիգադը այլևս չի վերադարձել։ Եթե ձեր միջոցով կարող եմ, խնդրեմ, բոլոր մեկ զրոյեր ծարայության բժշկների կողմից, եթե հնարավոր է, բաց թողնեմ։ Մարինա Ալիխանովայի խոսքով հերթապահություն իրականացնող շտապօգնության խմբերին տեղեկացրել են, որ ներսում վիրավորներ կան, որոնք շտաբ բուժօգնության կարիք ունեն։ Բուժաշխատողներն անմիջապես մուտք են գործել տարածք կատարելու մասնագիտական պարտքը։ Բժիշկները մեկը բուժքույրի, մեկը բուժակի հետ մտել են ներս, ու այլևս մենք իրանց էլ չենք տեսել։ Բժշկական հանրությունը մեկ մարդու նման դատապարտում է տեղի ունեցածը։ Գլխավոր վարակաբան Արա Ասոյանի խոսքով, կատարվածը ցնցել է ոչ միայն դահլիճում գտնվողներին, այլև ամբողջ հանրապետությունը։ Նա չի մտաբերում որևէ դեպք, անգամ պատերազմ, երբ բուժաշխատողներին լինի բժիշկ, բուժակ, մայրապետ թե վարորդ, պատանդառության մեջ պահեն։ Նման բան աշխարհում չի եղել, եթե անգամ եղել է, սպիտակ խալաթը կրողին արագ ազատ են արձակել։ Եվ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ երկու կողմի վերաբերմունքը բուժաշխատողներին, ներողություն եւ ֆաշիստական Գերմանիայի ժամանակ պատերազմի ժամանակ եւ նույնիսկ Չիլիում Պինոչետի այդ հեղափոխության ժամանակ ես դեպքեր գիտեմ, երբ որևէ բուժ աշխատողի գլխից մեկ մազ անգամ չի պակասը, դիմում եմ տղաներին, ես խնդրում եմ անհապաղ այդ բժիշկներին բաց թողել։ Եթե պետք է ես պատրաստ եմ ինքս գալ նրանց տեղը նստեմ, բայց այդ մեր բուժ աշխատողներին, բեշ մեր բուժքույրին խնդրում եմ անհապաղ բաց թողել։ Երևանի պետական բժշկական համալսարանի դահլիճում հայաստանի անվանի բժիշկներն են բուժհաստատությունների ներկայացուցիչները, շտապօգնության աշխատակիցները։ Գործընկերների հետ տեղի ունեցածը զայրացրել է բոլորին։ Սպիտակ խալաթով բուժաշխատողները մեկնել են դեպքի վայր, վիրավորներին ցուցաբերելու մասնագիտական օգնություն։ Հայտնի վիրաբույժը դիմում է զինված խմբի անդամներին։ Բժիշկները եւ առասարակ բուժ աշխատողները, ինչպես Ղարաբաղյան ազատագրական պայքարի ժամանակահատվածում, այնպես էլ ապրիլյան քառորյա պատերազմի ընթացքում միշտ եղել են մեր ուրեմն առողջության պահպանողները, դիմում եմ այդ տղաներին, որ անհապաղ բաց թողնեն բուժ աշխատողներին։ Արարքը խիստ դատապարտելի է եւ հնարավորինս չափ շուտ պետք է վերջ դրվի բժիշկներին անազատության մեջ պահելուն։ Հուլիսի 17-ից առողջապահության նախարարությունը բժշկական ամբողջ համակարգն, այդ թվում շտապօգնության ծառայությունն աշխատել են արտակարգ ռեժիմով։ Բուժօգնություն ստացել են բոլոր նրանք, ովքեր ունեցել են դրա կարիքը։ Բուժօգնությունը չի դադարելու ոչ մեկինը, շարունակվելու է նույն ձևով։ Ներկայումս այդ գնդի մոտ տարածքում հերթապահություն են իրականացնում նույն բուժհիմնարկի Երևանի շտաբօգնության բուժաշխատողները շտաբօգնության մեքենաների միջոցով։ Նախապայմաններով բուժօգնություն կազմակերպել չի կարելի, մանավանդ որ նույն բժիշկներն արդեն 10 օր նույն մարդկանց բժշկական օգնություն են ցուցաբերում, ուստի անհրաժեշտ է թույլ տալ, որ նրանք գործը կատարեն, նշում է առողջապահության փոխնախարարը։ Հորդորում եմ անպայման անապաղ բաց թողնեմ բժիշկներին։ Պետքա դուրս գան, որպեսզի դեղորայք վերցնեն, գնան կան եւ հերթափոխով փոխվեն։ Հուլիսի 17-ից շտապօգնության 5-ից 6 անհրաժեշտության դեպքում դրանից ավելի բժշկական անձնակազմեր են ամենօրյա հերթապահություն իրականացրել։ Ծառայության 5-րդ ենթակայանի ղեկավարը հորդորում է որևէ կերպ չմիջամտել բժշկի գործառույթներին։ Դաշտային պայմաններում արյունահոսություն դադարեցնել եւ որովայնում խորոչում արյունահոսություն, դա կկորցնենք էդի բանին։ Այսօր շտապօգնության աշխատակիցները պետք է արագ տեղափոխեն։ Պատանդառության մեջ գտնվող բժշկական անձնակազմերն այս դեպքում 4-րդ եւ կենտրոն ենթակայաններից են։ Վարկյան անգամ չենք դադարի բուժօգնություն ցուցաբերել։ Շնորհակալություն մի ասեք, բայց ազատ արձակեք բժիշկներին։ Գործընկերների կոչին միանում են քաղաքացիները։ Բժիշկին իր մասնագիտական պարտականությունները կատարելիս նման բան չէր կարելի անել։ Բուժաշխատողին չի կարելի պատանդվեցնել։ Բոլոր դեպքերում օգնություն առաջ եկա, օգնությունը ցույց տալուց հետո պիտի բաց թողեն։ Ես շատ բացասական եմ նրան վերաբերում, առհասարակ պատանդ վերցնել, զինված ինչ որ հարցեր լուծելը, ես բացասական եմ նրան վերաբերում։ Ես ինքս բժիշկ եմ։ Եվ կարծում եմ, որ դա ամենասխալ բանն է։ Բժշկական անձնակազմի 4 անդամներն իրականացրել են իրենց մասնագիտական պարտականությունները, որոնց խոչընդոտելը որևէ դեպքում ընդունելի լինել չի կարող։ Մայա Խաչատրյան, Լիլիթ Դանիելյան, Էդգար Դավթյան եւ Հովհանես Քյոսեյան, Առաջին ալիք։